Ռուսաստանը հորդորել է Թուրքիային զսպվածություն ցուցաբերել հայ-ադրբեջանական հակամարտության հարցում։ 3 հեռախոսազրույց են ունեցել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը և Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Ըստ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական հայտարարության, Մոսկվան ընդգծել է հայ-ադրբեջանական հակամարտության հարցում հավասարակշիռ մոտեցում որդեգրելու և կողմերի վրա զսպող ազդեցություն թողնելու կարևորությունը, իրավիճակի հետագա սրացումը կանխելու, սահմանի անվտանգությունը երաշխավորելու և Ղարաբաղյան խնդրի կարգավորման շուրջ ջանքերը ակտիվացնելու համար։ Ենթադրում եմ, որ սա կապ ունի այն ոչ կառուցողական եւ ռազմատենչ հայտարարությունների հետ, որոնք Թուրքիայից վերջին օրերին տեսել ենք, եւ ինչպես մենք նշել ենք բազմիցս, միակ երկիրը, որը ակնհայտորեն ռազմատենչ հայտարարություններ է անում եւ Ադրբեջանի նստեղության ավելի է մղում դեպի ռազմական գործողությունների էսկալացիա, Թուրքիան էր, եւ կարծում եմ, որ այս զանգը հենց դրա հետ է կապված։ Միանշանակ դեղի քարտ կապված հարավային Կովկասի հետ։ Դու գիտեք, իրանք նաև խոսեցին Լիբիայի հարցի հետ կապված, այնտեղ էլ չէ, գիտեք, տարաձայնությունն էլ կան Ռուսաստան-Թուրքիա, բայց կարմիր քարտը տրված էր Ռուսաստանի կողմից հենց հարավային Կովկասը ապակայունացնելու քայլերի հետ կապված։ Հայաստանը դգծեց ու նշեց միջազգային հանրության համար, որ Թուրքիան փորձում է Արցախի հարցի պատերվակ օգտագործելով ապակայունացնել հարավային Կովկասը, ունենալով հեռանակար հարավային Կովկասը բերել դեպի մերձավոր Արևելք։ Երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի մեկնարկին իր ելույթում նաև հայտարարել էր, որ Թուրքիայի ագրեսիվության աճը առաջ է բերում նաև Հայաստանի քաղաքականության որոշակի վերանայման անհրաժեշտություն, այդ թվում Թուրքիայի ագրեսիվությունը զսպելու միջազգային ֆորմատներում Հայաստանի մասնակցության ծավալների իմաստով։ Ստեփան Գրիգորյանն ասում է, կառավարությունը հավանաբար հետագայում կմանրամասնի, ինչ վերանայման մասին է խոսքը, սակայն կարծում է, շեշտադրումները շատ տեղին են։ Ըստ քաղաքագետի, Թուրքիայի քաղաքականությունն այժմ շատ նման է այն քաղաքականությանը, որ վարում էր ֆաշիստական Գերմանիան երկրորդ աշխարհային պատերազմից առաջ։ Թուրքիայի քաղաքականությունը ոչ թե պրոբլեմ է, ասել պրոբլեմ է, ոչ, իրանք ուղղակիորեն ձորքերով մտնում են տարբեր երկրներ, դա լուրջ վտանգ է ամբողջ աշխարհի համար։ Դու ակնհայտ է, որ մենք պետք է լինենք ակտիվ, դրան դիմադրենք, որ չնայենք մենք սեպարատ, ասենք հայկա Արցախի հարց ու այս վեճը Ադրբեջանի հետ Արցախի հարցի հետ կապված է, ոչ, դա պետք է դիտվի ավելի լայն կոնտեքստով։ Թուրք-ադրբեջանական ալյանսի հարձակումը տարբեր երկրների վրա։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան կարգավորման գործընթացին, ապա այս մասին ևս 3 հայտարարություն է արել Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան, նշելով, որ Երևանն ու Բաքուն տարբեր նախաձեռնություններ են ներկայացնում բանակցային գործընթացն ակտիվացնելու ուղղությամբ, առանց մանրամասնելու այդ առաջարկների բովանդակությունը։ Մեր դիրքորոշումները հետևյալն են, որ Արցախը պիտի վերադառնա բանակցային սեղան, որ պետք է համապատասխան մթնոլորտ լինի, որպեսզի լինեն առաջ կայական բանակցություններ, այսինքն Ադրբեջանի այս ագրեսիվ գործողությունները եւ ռետրաբանությունները չեն նպաստում այդ մթնոլորտին, որ մենք մերժում ենք Թուրքիայի ապակառուցողական դերը վերջին իրադարձությունների համատեքստում, եւ որ անհրաժեշտ է սահմանին հրադադարի խախտման հետաքննող մեխանիզմների ստեղծման։ Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար այսօր անդրադարձել է Նիկոլ Փաշինյանի հայտարարության, այն համարելով մեջբերում եմ հերթական հարվածը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ տարվող բանակցային գործընթացին։ Նրա խոսքով, դրանով Հայաստանը ցանկանում է կանգնեցնել բանակցային գործընթացն ու հանդես է գալիս դրա ձևաչափը փոխելու պահանջով, սակայն ձևաչափը չի կարող փոխվել։ Մեկ ասում է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը արդյունավետ չէ եւ այն պետք է փոխել։ Մեկ ասում են, որ պետք է հարցը քննարկել ԵԱՀԿ Մինսկի խմբի լայն ֆորմատով։ Մեկը մեզ մեղադրում են բանակցությունների ֆորմատը փոխել, մեջաշկացնել ինքնահակասող հայտարարությունները։ Ինչ վերաբերում է մեզ, մենք ասում ենք նույնը, ինչ շարունակաբար ասել են, որ Արցախի ճակատագիրը չի կարող որոշվել առանց Արցախի մասնակցության։ Իսկ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը, կարծում եմ, բավարար արդյունավետություն ունի եւ լավ հարթակ է։